Մենք այսօր նորից այստեղ ենք ապրիլի 29-ին, որտեղ այսօր Իգոր Մուրատյանի ծննդյան օրն է, մարդ, որ ամբողջ կյանքը նվիրեց հայ ժողովրդի պայքարին, նրա իրավունքներին, չդավաճանեց, ինչպես շատերը ցավոք սրտի սեփական համոզումներին, եւ այսօր գալով այստեղ հանձին Իգոր Մուրատյանի մենք նաև մեր հարգանքի տուփք ենք մատուցում բոլոր եռաբլուրում եւ այլ ռազմական գերեզմաններում թաղված մեր զինակից ընկերներին, նրանց հիշատակը խնկարկում եւ թարմացնում նորոգում մեր ուխտը, պայքարի ուխտը, որովհետեւ միայն պայքարով կարող է լինել հաղթանակ, ինչքան էլ այդ պայքարը լինի հաճախ ուսահատեցնող, դժվար, բայց միևնույն է, միակ ուղին պայքարն է։ Եվ եթե հայ ժողովուրդը ուզում է լինել արժանավոր ազգ, պետություն ունեցող ժողովուրդ եւ իր իրավունքներին տեր, պիտի պայքարի։ Եվ Իգորը մեկն է այդ մարդկանցից, այդ կերպարներից, որ մեզ պիտի առաջնորդի։ Անկախ ներկայիս իշխանության ծավալած ուրացման քաղաքականության, որտեղ ուրանում են նաև այն արյունը, որ այստեղի ննջեցյալները տվել են, ուրանում են այն տառապանքը, բայց ես վստահ եմ, որ հաղթանակը առջևում է, որ պայքարը պսակվելու հաջողությամբ, որտեղ հայ ժողովուրդը մշտապես կարողացել է հաղթահարել իր առջև ծառացած խնդիրները եւ լուծել բոլոր այդ դժվարությունները։ Պարզապես չպետք է վհատվել, պետք է պայքարել եւ օգտագործել բոլոր հնարավորությունները։ Իշատակդ վար Իգոր, կգա ժամանակ, որ դու կգնահատվես եւ այսօր ապրիլ 29-ին ոչ թե այս մեր խումբը կլինի այստեղ իր ընկերներով, իր համախոհներով, այլ այն կդառնա կարևորագույն մի իրադարձություն եւ այստեղ մարդիկ կգան օրը խորհրդանշելով նորոգելու իրենց պայքարը։ Այսքանը։